Միքայել Ալաջապյան, նրան դատապարտել են նստած, այսպես ասած, ժողովրդական լեզվով ոչնչի համար, ազատ խոսքի համար, փաստորեն, նա խոսքի բանի հավատքի կալանավոր է, նա քաղաքական կալանավոր չի, նա հավատամքի, հավատքի եւ խղճի կալանավոր է։ Եւ դա համաշխարհայնորեն այն կազմակերպությունների միջոցով, որոնք հետևում են նրան, թե ինչ է կատարում Հայաստանում, ճանաչված փաստ է արդեն։ Եւ այստեղ խնդիր ուներ կառավարությունը։ Խնդիր ուներ եւ խնդիր ունի Փաշինյանը անձամբ, որովհետեւ օրինակ Վենսը գալիս է Հայաստան եւ այդ Վենսի այցելությունը Հայաստան ենթադրաբար իր մեջ ունենալու է բազմաթիվ գործոններ, այդ թվում դա TRIPP-ին է վերաբերվելու, այդ թվում դա վերաբերվելու է միջուկային համագործակցությանը, միջուկային էներգիայի տիրույթում համագործակցությանը, դա վերաբերվելու է կիսահաղորդիչների, այսինքն բարձր տեխնոլոգիաների դաշտում համագործակցությանը, բայց չմոռանանք, որ Թրամփի վարչակարգի հենասյուներից մեկը դա евангելիստներն են եւ աջ հանրապետականները միաժամանակ հիմնականում դրանք քրիստոնյա ազգայնականներ են։